Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապօգնություն հաղորդաշարն է, մենք խոսում ենք մարդու առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդմանը ձեր հարցերով կարող եք մասնակցել ինքներդ զանգահարելով 54 89 34 հեռախոսահամարով կամ գրելով մեր էլեկտրոնային փոստին shtapoknutyun@arat.gtv.am հասցեով։ Ապրիլի 17-ը առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նշում է որպես հեմոֆիլիայի համաշխարհային օր եւ այդ օրվան ընթառաջ այսօր մենք թեման նվիրել ենք հենց այս հիվանդությանը, հեմոֆիլիային։ Մեր տաղավարում է արյունաբան Հեղինե Խաչատրյանը։ Բարև ձեզ, Հեղինե։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք։ Ես գիտեմ, որ այսօր շատ զբաղված եք, ինչ միջոցառումներ կային օրվան ընթառաջ հեմոֆիլիայի։ Ես կարդացի միայն գիտական հավաքի մասին։ Այսօր կազմակերպել ենք գիտաժողով նվիրված հեմոֆիլիայի միջազգային օրվան եւ հյուրեր ունենք Ռուսաստանի Դաշնությունից, փորձի փոխանակություններ, ինչպես նաեւ փորձի փոխանակություններ մեր հանրապետության լավագույն մասնագետները, ովքեր որ հեմոֆիլիայի հիվաններին վիրահատություններ են կազմակերպել, ներկայացնում են իրենց 5 տարիների փորձը, բավականին հետաքրքիր հանդիպում էր։ Եվ նախարարության կայքում դրվեց, որ պատվոգրեր են ստացել որոշ աշխատակիցներ, ես ենթադրում եմ, որ դուք նույնպես, այո։ Շնորհավորում եմ ձեզ։ Հեղինե, նախ հասկանանք, ինչ է հեմոֆիլիան։ Իհարկե մենք այս թեմայով ուղիղ 1 տարի առաջ ենք հանդիպել, ի դեպ մեր հաղորդումը 1 տարեկան է եւ դուք մեր 225-րդ հյուրն եք։ Եվ ամեն օրվա բժիշկների հետ հանդիպումներից, իհարկե, երբեմն լինում են թեմաներ, որ միջազգային համաշխարհային օրերի հետ կապված կրկնվում են, բայց տարին անցել է, մեկ անգամ էլ հիշեցնենք հիմա, թե ինչ հիվանդությունն է հեմոֆիլիան, ինչ է այդ ժամանակ տեղի ունենում օրգանիզմում։ Հեմոֆիլիան արյան մակարդելիության արյունահոսությամբ դրսևորվող հիվանդություն է, որը ժառանգական ծագում ունի և արյունահոսական դրվագներ են լինում խորոչներում, հոդերում։ Կա հեմոֆիլիայի նաև ձեռքբերովի տարբերակը, որը լինում է իմունոլոգիական, իմունաբանական հիվանդությունների ժամանակ, ինչպես նաև հեմոֆիլիաներ առաջանում են այն կանանց մոտ, ովքեր որ հղիության ընթացքում ունենում են արական սեռի պտղի մուտացիա։ Այսինքն կան սպորադիկ հեմոֆիլիաներ, աուտոիմուն հեմոֆիլիաներ և ժառանգական հեմոֆիլիաներ։ Հեղինե, ես առաջարկում եմ այս պահին մեր փոքր ծանոթությունը դիտենք, որ չհաջողվեց հաղորդման սկզբում անմիջապես տեղադրել, հետո մանրամասն քննարկենք, թե այդ տարատեսակներից որը ինչ է իրենից ներկայացնում։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնում եմ, որ այսօր մենք խոսում ենք հեմոֆիլիայի մասին, սա արյան մակարդելիության հետ կապված հիվանդություն է, մեր տաղավարում է արյունաբան Հեղինե Խաչատրյանը, եթե դուք ունեք հարցեր, զանգարեք 54 89 34 հեռախոսահամարով, հիմա մեր ծանոթումը։ Հեմոֆիլիայի համաշխարհային ֆեդերացիայի հիմնադիր Ֆնեյք Շնայբերի ծննդյան օրը ապրիլի 17-ն է։ Հենց այդ օրն էլ նշվում է որպես հեմոֆիլիայի համաշխարհային օր։ Նախաձեռնողն առողջապահության համաշխարհային կազմակերպությունն է։ Նպատակը՝ բարձրացնել արյան մակարդման գործընթացների խախտման հետ կապված ժառանգական հիվանդության հեմոֆիլիայի մասին իրազեկությունը, ուշադրություն սևեռել հեմոֆիլիա ունեցող մարդկանց խնդիրներին։ Հեմոֆիլիայի համաշխարհային օրվան Հայաստանը միացել է 10 տարի առաջ։ Ինչպիսին է հիվանդացության մակարդակը աշխարհում եւ մեզ մոտ։ Ինչ է տեղի ունենում օրգանիզմում հեմոֆիլիայի դեպքում։ Ինչ հետևանքներ կարող են թողնել նորմալ շեղված գործընթացները։ Ովքեր են հիվանդության ռիսկի խմբերում։ Որոնք են ախտանշաններն ու ախտորոշման ձևերը։ Կան արդյոք արյունազեղումների եւ արյունահոսությունների կանխարգելման միջոցներ։ Եվ ինչ է առաջարկում ժամանակակից բժշկագիտությունը հեմոֆիլիա ունեցողներին։ Եվ այսպես շտապօգնության տաղավարում այսօր արյունաբան Հեղինե Խաչատրյանն է, մենք խոսում ենք հեմոֆիլիայի մասին, հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք լսել եք այս հիվանդության մասին եւ հատկապես որևէ մեկը ձեր հարազատներից, ծանոթներից, ընկերներից կամ հենց դուք ունեք նման խնդիր, առիթը բաց մի թողեք, մեր տաղավարում հեմոֆիլիայի մասնագետն է Հայաստանի, զանգարեք 54 89 34 հեռախոսահամարով եւ նա կպատասխանի նաեւ ձեր հարցին։ Հեղինե, տեսանյութի մեջ էլ նշվեց, որ այս դեպքում, երբ ախտորոշված է մարդու մոտ հեմոֆիլիա, ինչ որ բաններ խանգարվել են արյան մակարդելիության հետ կապված, ովքեր ինչն է պատասխանատու արյան մակարդելիության համար եւ ինչն է որ խախտվում է, ինչն է բերում դրան։ Գոյություն ունեն մակարդելիության 13 գործոն,
որոնք պատասխանատու են փուլ առ փուլ ցանկացած մակարդուկի ձևավորմանը եւ ամեն մի գործոնի անբավարարությունը կամ պակասությունը առաջացնում է արյունահոսական որևիցե հիվանդություն, այսինքն գոյություն ունի հեմոֆիլիաների մի քանի տեսակ, հեմոֆիլիաներ A, հեմոֆիլիա B, հեմոֆիլիա C, Լեյդենի հեմոֆիլիաներ, այսինքն դրանք հեմոֆիլիաներ են, որոնք որ որևէ գործոնի անբավարարությամբ դրսևորվում են, արյունահոսում են հիվանդները, որևէ գործոնի անբավարարությամբ։ Հեմոֆիլիայի ժամանակ, հեմոֆիլիա A-ի ժամանակ 8-րդ գործոնի անբավարարությունը, հեմոֆիլիա B-ի ժամանակ 9-րդ գործոնի, հեմոֆիլիա C-ի ժամանակ 11-րդ գործոնի։ Կա նաև Վիլիբրանտի անգիոհեմոֆիլիա, որը կանանց մոտ եւս դրսևորվում է։ Եվ դրանք արտահայտվում են տարբեր ձևերով, ասենք եթե A-ն է, B-ն կամ C-ն, դա նշանակում է, որ օրինակ մի դեպքում արյունազեղումը լինում է այսինչ օրգանում, մյուս դեպքում այսինչ տեղը, թե տարբերություններ հիմնականում չկան եւ դա զուտ բժշկական դասակարգում է։ Բոլոր տիպի հեմոֆիլիաները դրսևորվում են արյունահոսություններով։ Պարզապես հեմոֆիլիաների ծանրությունից ելնելով լինում են սպոնտան ինքնական արյունահոսություններ, լինում են հետ վնասվածքային վիրահատական արյունահոսություններ, այսինքն թեթև եւ գաղտնի հեմոֆիլիաները կարող են միայն դրսևորվել արյունահոսական վիճակներից, վիրահատություններից, վնասվածքներից, կոտրվածքներից, իսկ ծանր եւ միջին ծանր հեմոֆիլիաները դրսևորվում են ինքնական հոդային արյունազեղումներով, լորձաթաղանթային արյունահոսություններով, որքան հեմոֆիլիայի տեսակը ծանր է, այնքան վաղ է դրսևորվում այդ հիվանդությունը։ Մանկական տարիքում ծանր հեմոֆիլիաները դրսևորվում են լեզվի սանձիկից, շրթունքի սանձիկից, պորտալարից, կեֆալոհեմատոմաներ են լինում, պատվաստումներ են անում։ Այսինքն լեզվի սանձիկից արյունահոսություն է նկատում ծնողը։ Այո, ցանկացած անգամ կուրցք ուտելուց երեխայի մոտ արյունահոսություններ են նկատվում։ Այո։ Այսինքն ծանր հեմոֆիլիաների հաշտանշաններ են, որ այլ դեպքերում չեն լինում եւ կասկած չի առաջանում այս դեպքում, թե ինչու է։ Հիմնականում ինքնական արյունահոսություններ տեսնելուց հետազոտում են մակարդելիության համակարգը։ Եվ այդ ախտանշանները, եթե ձեր նկարագրած ախտանշանները արդեն ասենք թե ծնողը տեսավ եւ գալիս է արյունաբանի մոտ, ինչպես է տեղի ունենում այդ ախտորոշումը։ Դիմում են արյունաբանին, հետազոտվում է արյան փորձանմուշը վերցվում, հետազոտվում է մակարդելիության համակարգը եւ ախտորոշվում կամ ժխտվում է մակարդման խանգարումները։ Այո, հերինե, ավելի շատ որ տեսակի հեմոֆիլիան է տարածված եւ որն է, որ թեթև ձևն է համարվում, դուք նշեցիք գաղտնի եւ թեթև եզակի են լինում դեպքերը, երբ հիվանդությունը գաղտնի է, բայց համարվում է թեթև, սովորաբար դրանք դասվում են ավելի ծանր։ Մակարդելիության գործոնները արյան մեջ 70-ից 120% պիտի լինեն։ 70-ից ցածրի դեպքում արյունահոսություններ են լինում, 120-ից բարձրի դեպքում տրոմբոզներ են լինում։ Այսինքն 70-ից ցածրի դեպքում հեմոֆիլիաներ են լինում, արյունահոսական վիճակներ։ Մինչև 1% ծանր հեմոֆիլիաներն են, 1-ից 3 միջին ծանրության, 3-ից 5 համարվում է թեթև հեմոֆիլիա, 5-ից մինչև 70% համարվում է լատենտ հեմոֆիլիա, այսինքն գաղտնի հեմոֆիլիա։ Այո։ Եվ դա կարող է արտահայտվել կյանքի ցանկացած փուլում, ասենք 45 տարեկան մարդու մոտ մի օր կարող է հայտնաբերվել։ Ծանր ձևերը մավաղ մանկական տարիքում են դրսևորվում։ Ծանր եւ միջին ծանրության ձևերը, թեթև ձևերը դրսևորվում են ավելի մեծ տարիքում, հասուն տարիքում։ Հիմնականում վիրահատական միջամտություններից, երբ որ կամ ատամ են հեռացնում եւ ատամնաբնից արյունահոսություն են չի դադարում փաստորեն։ Այո, տևական կամ քթի վիրահատության են դիմում եւ հետ վիրահատական բարդություններ են ունենում։ Այո, մենք էլեկտրոնային փոստով, քանի որ մեր հեռուստադիտողները անընդհատ են մեզ նամակներ գրում, ես առանձնացրել եմ հենց հեմոֆիլիայի մասին երկու հարց ունեինք։ Հեռուստադիտողներից մեկը գրել է, հուսով եմ նա հիմա նայում է մեր հաղորդումը, քթից պարբերաբար արյունահոսությունը կարող է լինել հեմոֆիլիայի նշան։ Եթե ժխտվում է քթի խորոչի անոթային պաթոլոգիաները, անոթի պատի կառուցվածքային խանգարումները երբ շղթվում են, հետազոտում ենք անպայման մակարդելիության համակարգը։ Այսինքն, եթե քիթ կոկորդի մասնագետները շղթում են իրենց պաթոլոգիան,
Դրանից հետո ուղարկում են արյունաբանության կենտրոն եւ հետազոտվում է մակարդելիության համակարգը։ Եթե որևէ շեղում ենք տեսնում, դինամիկ հսկողություն ենք սահմանում, որովհետեւ միանշանակ միանգամից նման ախտորոշումներ չենք դնում։ Այսինքն վերցնում ենք դինամիկ հսկողության տակ, ամեն 3 կամ 6 ամիսը մեկ հրավիրում ենք եւ հետազոտում մակարդման համակարգը։ Այո, հայտնի բան է, մեր երկրորդ հարցը հերոստատիտողի հենց դրան է վերաբերվում, որ հեմոֆիլիան, ասում են, տղաների հիվանդություն է։ Խնդրում եմ այդ ժառանգականության մասին նույնպես մանրամասն ներկայացրեք, եթե տղաների հիվանդությունն է, նշանակում է աղջիկները ընդհանրապես ապահովագրված են այս խնդրից, թե ասենք, թե գենը կրող աղջիկը, ես հիշում եմ մեր նախորդ հանդիպումից, որ աղջիկները գենը կրողն են լինում, կարող է ինչ-որ խնդիրների առջև կանգնել, օրինակ վիրահատությունների ժամանակ, ծննդաբերության ժամանակ։ Կանայք ունեն 2 X քրոմոսոմ, սեռական քրոմոսոմների մասին է խոսքը, տղամարդիկ X եւ Y ունեն։ Այդ X քրոմոսոմի վրա է գտնվում այդ հեմոֆիլիայի գենի մուտացիան եւ հետեւաբար կինը փոխանցում է այդ X-ը իր հաջորդ սերունդներին։ Այդ X-ը կարող է իր տղային փոխանցվել կամ իր աղջկան, այսինքն կինը համարվում է գենը փոխանցող։ Այո։ Բայց կնոջ մոտ եւս կարող է դրսեւորվել, եթե հեմոֆիլիայի ծանր տեսակն է։ Այսինքն 2 X ունենք մենք որպես կին։ Մի X-ը կարող է ունենալ հեմոֆիլիայի գենը, մյուս X-ը կոմպենսացնում է այս երկրորդ X-ին։ Այո։ Հետևաբար կանանց մոտ թեթև հեմոֆիլիաների դեպքում այդ երկրորդ X-ը, որը հեմոֆիլիայի մուտացիան է իր վրա գրում, չի դրսևորվում։ Իսկ ծանր եւ միջին ծանրության դեպքերում, երբ որ գենի մուտացիան ծանր հեմոֆիլիայով է դրսևորվում, կանանց մոտ ֆիզիոլոգիական այդ ամենամսյա ցիկլը, այո, ցիկլը երկարատև են լինում արյունահոսությունները եւ նման դեպքում նման կանայք դիմում են գինեկոլոգների, մանկաբարձ գինեկոլոգների եւ նրանք եւս ուղղորդում են մեր կենտրոն։ Այսինքն կանայք համարվում են գենը փոխանցողներ, բայց կան կանայք, որոնք որ եւս հիվանդանում են, դրանք այն կանայք են, ովքեր որ ծնվում են հեմոֆիլիայով հիվանդից եւ հեմոֆիլիայի գենը կրող կանանցից, այսինքն հիվանդ տղամարդը ամուսնանում է գենը կրող կնոջ հետ եւ նրանցից ծնված աղջիկը կարող է հեմոֆիլիայով տարապել ընդ որում ծանր ձևով։ Կամ իմուն հեմոֆիլաներ են լինում, երբ որ հակաֆոսֆոլիպիդային հակամարմինները հարցակվում են, աուտոագրեսիա են անում սեփական մակարդման համակարգի այդ գործոններին, երբ հարցակվում են, այո, բավականին ծանր։ Հիմնականում դա լինում է հղիության ընթացքում եւ հետ ծննդաբերական շրջանում տևական արյունահոսություններ են լինում, կոչվում է հակաֆոսֆոլիպիդային համախտանիշի մի տեսակ։ Հեղինե, հղիության ընթացքում դուք նշեցիք, որ հնարավոր է կանանց մոտ նույնպես հեմոֆիլիա հիվանդությունը արտահայտվի։ Այս դեպքում ինչ է առաջարկվում հղին, նա ստանում է որոշակի դեղորայք, թե պտղին դա ինչ որ ձևով վտանգ սպառնում է, ինչ է կանում նման դեպքերում։ Հետազոտում ենք, պարզում ենք, որ օղակն է խախտված, այդ օղակը փորձում ենք շտկել։ Հիմնական խնդիրները հետ ծննդյան շրջանում են, երբ արյունահոսում են կանայք, տևական արյունահոսություններ, որի համար հատուկ հակամակարդիչներ ունենք, թարմ ցարեցված պլազմա, այսինքն մասնագիտական մոտեցում են պահանջվում։ Պարզապես գտնում ենք պատճառը եւ փորձում շտկել այն։ Հեմոֆիլիա ունեցողների մոտ շատ հաճախ հոդային ախտանշաններ են լինում եւ դա հենց ամենամեծ խնդիրներից է, եթե ես չեմ սխալվում, որ բժիշկների առջև դրվում է, որ որպեսզի հարցը լուծվի, մարդը չդառնա զրկված իր կյանքի որակից։ Նախ խնդրում եմ ասեք, թե այդ դեպքում ինչ է տեղի ունենում հենց հոդերի մեջ եւ հետո թե ինչ եք դուք առաջարկում։ Հեմոֆիլիայի հիմնական ախտաբանական սուբստրատը հոդերն են, այսինքն հիմնական դրսևորումը հոդային արյունազեղումներն են։ Երբ հոդը արյունազեղվում է, արյունը լցվում է հոդի խորոջ, արյան բաղադրության մեջ գտնվող երկաթի բաղադրամասը քայքայում է հոդի շապիկը, սինովյալ թաղանթը, եւ հոդի շապիկը սկսում է ենթարկվել բորբոքման եւ պարբերաբար արյունահոսում է։ Մի քանի անգամ արյունահոսելուց հետո ամեն անգամ երկաթը լցվում է հոդի խորոջ։ Ներքին արյունահոսությունը։ Այո, հոդային արտաքինից չի տես։ Կրկնվող թիրախոդ է դառնում կրկնվող արյունահոսություններից, երկաթի քանակը շատանում է, այդ երկաթը նստում է սինովյալ թաղանթի վրա, հոդը գրկող թաղանթի, հոդաշապիկի վրա եւ բորբոքում է այն։ Քրոնիկական բորբոքումը առաջացնում է սինովիտ, այսինքն սինովյալ թաղանթի քրոնիկական բորբոքում է առաջանում, որի հետևանքով կրկնակի կրկնվում են արյունահոսությունները եւ կրկնվող արյունահոսությունները առաջացնում են հոդի դեստրուկցիա։
դեստրուկցիա, դեֆիգուրացիա, հոդի ֆունկցիոնալ շարժունակության խանգարում, ցալման տարածման խանգարումներ, ցավային համախտանիշ, հաշմանդամության է բերում։ Հիմնականում ծնկային եւ սրունկվեգային հոդերը, որոնք որ համարվում են բեռնակիր հոդեր։ Այո։ Եվ եթե արդեն հոդի նման կառուցվածքային փոփոխություն է տեղի ունեցել, ինչ եք առաջարկում դուք բժիշկներ, դուք նշեցիք, որ վիրահատական միջամտություններ փաստորեն հիմա նույնպես հնարավոր են, դա Հայաստանում նույնպես հնարավոր է կատարել։ Ամբողջ զարգացած աշխարհում կանխում են այդ հոդաբորբերը, որպեսզի քրոնիկական դեստրուկցիայի չենթարկվի, կանխում են կանխարգելիչ ներարկումներով, այսինքն ողջ զարգացած աշխարհում հեմոֆիլիայով հիվանդը ստանում է շաբաթը 3 անգամ հակահեմոֆիլային անբավարար գործոնի ներերակային ներարկում, ինքը իրեն տանը ներարկում է։ Այն երկրները, որոնք համարվում են զարգացող եւ որոնց մոտ այդ հակահեմոֆիլային պատրաստուկները այդքան մեծ քանակ չեն եւ բավարարված չի այդ պատրաստուկների ներերակային ներարկումը, այսինքն պրոֆիլակտիկա չեն կարող անել, նման երկրներում պարզապես հոդերը բուժում են կամ հոդը արյունահոսող սուբստրատը փորձում են վերացնել, այսինքն կամ վիրահատական ճանապարհով սինովյալ թաղանթը հեռացնում են, մտնում են մեխանիկական ճանապարհով մաքրում սինովյալ թաղանթը, կամ մի նոր մեթոդ կա, որը կոչվում է քիմիական սինովեկտոմի, այսինքն որոշակի պրեպարատներ ներարկում են հոդի խորոջ, այրում են արյունահոսող սուբստրատը, եւ քիմիական այրվածքի են ենթարկում այդ պեդաշապիկը, այո, որը որ այլևս չի արյունահոսում, սակայն մոտավորապես որքան կարող եմ ասել, 10-ից 1-ի մոտ նորից կրկնվում են այդ արյունահոսությունները։ Մենք այսօր որքան ժամանակ հետո։ Մենք ունենք հետազոտություններ արված 2 տարվա ժամանակահատվածով, ուրեմն սինովեկտոմիայից 6 ամիս անց, 12 եւ 24 ամիս անց, եւ նկատել ենք, որ մեր իրականացված հետազոտության արդյունքում 15%-ի մոտ արյունահոսությունները կրկնվում են։ Այո։ Դա իհարկե մեծ թիվ չի, այնուամենայնիվ իսկ վիրահատականի դեպքում նույնպես կրկնվելու հավանականությունը։ Վիրահատականի դեպքում կրկնվելու հավանականությունը շատ ցածր է, պարզապես վիրահատական միջամտությունը պատրաստուկների մեծ ծախս է պահանջում եւ հիվանդի հոսպիտալացում, այսինքն համարվում է թանկարժեք միջամտություն։ Այո, այդ բուժման արժեքներին անդրադառնանք հերոստատիտողի հարցը լսելուց հետո, նա արդեն կապի մեջ է։ Ալո։ Բարի ձեզ, Պուկյան, ձեզ ուրիմ, ես 60 տարեկան եմ, ամուսնացած չեմ, ինձ մոտ վարիկոց հիվանդություն են հայտնաբերել, ոչ երակներս, ոտքերիս, ձեռքերիս շատ է ցավում, ուռում եմ, հետո չգիտեմ հիմա դա այդ հիվանդությունն է, որ դուք ասում եք, ինձ մոտ ասեցին վարիկոց հիվանդություն, արյան զեղումներ է լինում ոտքիս վրա, պայթում է, շատ ցավում է, ոտքերս, ձեռքերս, երակներս, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչ կապ ունի վարիկոզը հեմոֆիլիայի հետ, եթե իհարկե ունի։ Վարիկոզը դա արյան բարձր խտության պայմանավորված դրսևորման մի տեսակ է, որը որ մեր այսօրվա թեմային չի վերաբերվում, եւ վարիկոզ հիվանդությամբ զբաղվում են անոթային վիրաբույժները։ Եւ շատ ճիշտ կլինի, որ մեր հեռուստադիտողը դիմի անոթաբանի եւ ստանա համապատասխան բուժը։ Այո, երկրորդ հեռուստադիտողը կապի մեջ է։ Ալո։ Բարև։ Ես դիտում եմ ձեր հաղորդաշարը եւ ինձ ցավում հարցա, ուզում եմ դիմել ձեզ։ Իմ փոքրիկը Թորնիկը բավականին ժամանակա քթիկում միսիկ ունի, ինքը 7 տարեկան է եւ քթից անհաճախակի առնահոսում է, ինչպես կարելի է նման իրավիճակում վարվել։ Շնորհակալություն։ Սա տարածված հարց է, որովհետեւ էլեկտրոնայինով նույնպես այսպիսի հարց ունեին, քթի արյունահոսությունը կարող է մոտեցնել հեմոֆիլիային։ Գիտեք, որպեսի այդ հարցը չտանջի իրեն մեր հեռուստադիտողին, ավելի ճիշտ կլինի, որ իր թորնիկին բերի արյունաբանության կենտրոն, հետազոտեն մակարդելության համակարգը եւ արյան մորֆոլոգիական հետազոտություն անցկացնեն, ժխտվի արյունաբանական խնդիրները, որից հետո դիմեն համապատասխան լոր մասնագետի, որովհետեւ ադենոիդները եւս կարող են արյունահոսել, այսինքն դա բարդ բան չի, հարկավոր է հետազոտել, ընդամենը 1 օր է պահանջվում դրա համար։
Այո, հեղինե, երբ խոսում ենք հեմոֆիլիայի բուժման մասին, փաստորեն այդ դեղորայքը, որ շաբաթական 3 օր մարդիկ ստանում են եւ կամ անհրաժեշտություն է ցակում հոդերը կարգավորելու համար վիրահատական կամ քիմիական այդ այրման process-ներով միջամտություններ կատարել, դուք նշեցիք, որ դա շատ թանկարժեք գործողություններ են, հա, դրանք։ Խնդրում եմ ասեք նախ Հայաստանում այսօր, որովհետեւ դիսպանսերը հենց ձեզ մոտ է արնաբանության կենտրոնում, քանի հիվանդ կա դիսպանսեր հսկողության տակ, նրանցից քանիսն են երեխաներ եւ ինչպես է կազմակերպվում այս մարդկանց բուժման, եթե դա բուժում է կոչվում, փաստորեն դա կենսաձևի պես է եւ նա ամբողջ կյանքի ընթացքում ստանում է այդ դեղորայքը։ Ինչպես է կազմակերպվում գործընթացը։ Մենք ունենք շուրջ 300 արյունահոսական պաթոլոգիաներով հիվանդություններ, որոնցից 214-ը հեմոֆիլիաների տարբեր տեսակներ են։ Այդ հիվանդները ստանում են բուժօգնություն պետական պատվերի շրջանակներում, անգամ բժշկի խորհրդատվությունը եւ դեղորայքի տրամադրումը պետական պատվերի շրջանակներում է իրականանում։ Թանկարժեքությունը այդ հիվանդության բոլորի համար անվճար է։ Շուրջ 214 հոգի անվճար ստանում են 8-րդ կամ 9-րդ գործոնի պատրաստուկներ։ Այսինքն A կամ B տեսակի հեմոֆիլիայի։ Թանկարժեքությունը պայմանավորված է հակահեմոֆիլային պատրաստուկով, որը ձեռք է բերում պետությունը եւ անվճար տրամադրվում է հիվանդին։ Բայց այդ գործողությունները, որոնք որ իրականանում են հոդի խորոչի հետ, այդ բոլորը եւս մտնում է պետական պատվերի շրջանակների մեջ։ Այո, իսկ եթե պետ պատվեր չլինի, դա մոտավորապես ինչ արժե։ Չեմ կարող ասել, գիտեմ, որ մեկ սրվակ պատրաստուկը մոտավորապես արժի $300-$500։ Ցանկացած մի ներարկում նստում է մոտավորապես ամեն մի հիվանդի վրա $1,000-$1,200։ Այո։ Բայց մենք այդ բոլորը անվճար տրամադրում ենք։ Մեր պետությունը դա անվճար տրամադրում է։ Ես, եթե չեմ սխալվում, նաև ասոցիացիա կա հեմոֆիլիա, բայց եկեք ասոցիացիային անդրադառնանք, կրկին զանգ ունենք հեռախոսազանգից հետո, ալո։ Բարև ձեզ։ Բարև։ Հարգելի բժշկուհի, ասացեք, խնդրեմ, ինչով է պայմանավորված քթի կառուցվածքը քթի արյունահոսության հետ։ Ինչ process է տեղի ունենում։ Շնորհակալություն, այսօր բոլորը քթի արյունահոսությունից են անհանգստանում։ Ես երևի պետք է մասնագետ կանչեմ լոր բժիշկ քթի արյունահոսությունների մասին։ Ինչպես ասաց, ես հարցի բնույթը չհասկացա, որովհետև հստակ չէր հարցը տրված։ Քթի կառուցվածքը քթի արյունահոսություն ուզում էին ասել, որ քթի կառուցվածքը ինչ կապ ունի արյունահոսությունների հետ։ Միգուցե հարցը չհասկացա, բայց կարող եմ ասել, որ բոլոր անոթները 3 պատ ունեն, եթե քթի խորոչում լինում են դեպքեր, երբ որ անոթները 2 պատից են բաղկացած եւ 2 պատից բաղկացած անոթները ավելի փոքր են եւ հետեւաբար ավելի հաճախ են ենթարկվում արյունահոսությունների։ Միգուցե դա է պատճառը, կամ տրավմատիզացիան ավելի բարձր է, միգուցե։ Հնարավոր է նաև այլ պատճառներից լինի արյան բարձր ճնշումը եւ այլն, եւ հետազոտվել է պետք, բայց արտաքինից այսպես նայել եւ ասել քոքիթը այս ձևի է եւ արյունահոսության հակում ունի, դա երևի շատ սխալ է։ Բժշկուհի, մենք այստեղ նույնպես ստացել ենք հարց, հեռուստադիտողը գրում է, խնդրում եմ ասեք, եթե մայրը ունի այդ գենը, անպայման է, որ նրա բոլոր տղաները լինեն հեմոֆիլիայով։ Ոչ։ Փոխանցման հավանականությունը 50% է կազմում, որ X-ը, որ մայրը փոխանցում է իր որդուն, ունենք կանայք, որ 2 երեխա ունեն, 2 տղաներն էլ ունեն այդ հիվանդությունը, ունենք կանայք, որ 2-ից 1-ը ունի, դա արդեն թե որ մի X-ը, որ մուտացիա կրող որ X-ը կփոխանցվի իր որդուն։ Եվ իդեպ նշեմ, որ կան հեմոֆիլիաներ, որոնք որ ժառանգական փոխանցման հետ բացարձակ կապ չունեն եւ կինը կարող է ունենալ մուտացիա տվյալ արական ցերի պտղի մոտ հղիության ընթացքում ցանկացած տիպի արտաքին գործոններից կամ հենց հղիության ընթացքում կրած վիրուսային ինֆեկցիաներից կամ օրինակ որ վիրուսներից։ Այսօր շատ տարածված է, որ հղիներին տարբեր վիրուսային ինֆեկցիաների նկատմամբ հետազոտությունների են ուղարկում, ցիտոմեգալովիրուս, տոքսոպլազմոզ։ Չկան ապացույցներ, թե կոնկրետ ինչ տիպի վիրուսներից են, բայց ամենայն դեպս հղիության ընթացքում կարող են ձեռքբերովի հեմոֆիլիաներ առաջանալ, սպորադիկ հեմոֆիլիաներ առաջանալ։ Իսկ եթե այդ տղան հեմոֆիլիա ունի, նա իր աղջիկ երեխային անպայման գենը փոխանցում է։ Այսինքն այո, դա անպայման է։ Այո, որովհետև տղա հիվանդ տղամարդը ունի 1X եւ 1Y։
Ահա, եւ X-ը տալիս է տղային, X-ը տալիս է աղջկան։ Հասկանալի է։ Իսկ այդ X գենի փոխանցված լինելը, այսինքն կնոջ գենը գրելու փաստը, այսօր Հայաստանում հնարավոր է գենետիկական հետազոտություններով ապացուցել։ Մեր կենտրոնում, Արյունաբանության կենտրոնում հետազոտում ենք գենը կրող կանանց, և նույնիսկ անհրաժեշտության դեպքում, երբ տեսնում ենք, որ մակարդման գործոնները անբավարար են, հետազոտում ենք դրանց գենի առկայությունը, մուտացիան ենք հետազոտում։ 8-րդ և 9-րդ գենի մուտացիան ենք հետազոտում։ Հասկանալի է։ Կրկին ունենք հեռախոսազանգ, շուտով լսենք, ալո։ Այո։ Այո։ Բայց ես խնդրում եմ ասեք, էլ ինձ մոտ հեմոգլոբինը միշտ ցածր է լինում։ Ինչից կարող է լինել։ Շնորհակալություն։ Արյունաբան եք եւ Արյան հետ կապված ցանկացած հարց են ուղղում հեռուստադիտողները։ Հեմոգլոբինի պակասությունը բազմաթիվ պատճառներ կարող է ունենալ, այսպես հեռախոսային զանգով միանշանակ հնարավոր չէ պարզել, պիտի հետազոտվի այդ գինը, հեռուստադիտողը պիտի անպայման հետազոտվի։ Այո, այստեղ նույնպես ունենք հարց, հեռուստադիտողը գրում է, բարև ձեզ բժշկուհի, խնդրում եմ ասեք, թե հեմոֆիլիա ունեցողների և նրանց արյան խմբի ու արյան ռեզուսի միջև կա որևէ կապ, այսինքն հիվանդության երևի նկատի ունի ինքը, և կա հետազոտություն, թե արյան բացասական ռեզուսով մարդիկ հեմոֆիլիայի նկատմամբ ավելի հակվածություն ունեն։ Ոչ, չկա նման հետազոտություն, ոչ մի գրականության մեջ չեմ հանդիպել նման բան։ Հասկանալի է։ Դուք սկսեցիք խոսակցությունը ասոցիացիայի մասին, խնդրում եմ պատմեք, թե ինչ ասոցիացիա է դա, ովքեր են ներգրավված այդ աշխատանքներում և ինչպես են օգնում նրանք ձեզ։ Հեմոֆիլիա և հիվանդների հայկական ընկերությունն է, որը մեզ սերտ աջակցում է, և Հեմոֆիլիայի համաշխարհային ֆեդերացիայի լիիրավ անդամ է։ Մեր հիվանդներին աջակցում են հոգեբանական հարցերով, սոցիալական հարցերով, աջակցում են մեզ հումանիտար դեղորայքի ձեռքբերման հարցերով, ցանկացած անգամ բժշկների վերապատրաստման հարցերով, նրանք մեզ աջակցում են, որի համար շատ շնորհակալ ենք նրանց։ Վաղուց գոյություն ունի ասոցիացիան։ Շուրջ 20 տարի է։ Հասկանալի է։ Հեղինե, հեմոֆիլիայով մարդկանց 200-ից ավելի դեպք դուք նշեցիք Հայաստանում, որ գրանցված են դիսպանսեր, հսկողության տակ են մարդիկ, նրանցից քանիսն են երեխաներ, և այս երեխաները բուժման ընթացքում կարող են հանգիստ իրենց տանը լինել և պարբերաբար հանդիպել բժշկին, թե սա նույնպես երկարատև հենց ստացիոնար միջամտության կարիք է լինում, և երեխաները դուք նշեցիք սոցիալական աջակցություն և այլն, դա սա պրոցեսից ինչ-որ ձևով հետ մնում են, թե ոչ։ 214 հիվանդից 56-ը մինչ 18 տարեկան երեխաներն են կազմում, դիմում են բժշկի, երբ ունենում են արյունահոսական դրվակ, երբ արյունահոսական դրվակ չեն ունենում, չեն արյունահոսում, պարզապես 6 ամիսը մեկ գալիս են հետազոտման որպես դիսպանսերիզացիա, այսինքն դիսպանսեր հսկողություն է իրականացվում նրանց մոտ։ Նրանց հոգեբանական հարցերով զբաղվում են մեր կենտրոնի հոգեբանները, իսկ դեղորայքի և բուժօգնության հարցերով զբաղվում է բուժող բժիշկը։ Անհրաժեշտության դեպքում ստանում են համապատասխան բուժօգնություն, իսկ երբ չեն ունենում, պարզապես գալիս զրուցում ծրցում են և հեռանում։ Մեզ մոտ այդ վիրահատությունը, ես որքան հասկացա, չի կատարվում, միայն քիմիական ճանապարհով այրումն է կատարվում։ Մեզ մոտ կատարվում են նաև վիրահատություններ, 2010 թվականից մենք արդեն լուրջ հեմոֆիլիաների և լուրջ հոդային բարդությունների դեպքում վիրահատական միջամտություններ ենք իրականացնում, որի համար շատ շնորհակալ ենք մենք մեզ աջակցող Չարչյան Արմեն Գերասիմիչին։ Այսինքն հենց արյունաբանության կենտրոնում չի կատարվում։ Ոչ, մենք մեր հիվաններին ուղարկում ենք նրա մոտ, օգնում ենք, որպեսզի արյունահոսություն չլինի, նախապես արյունահոսական պրոֆիլակտիկա ենք իրականացնում, մինչ վիրահատություն, վիրահատության ընթացքում և հետ վիրահատական շրջանում շուրջ 2 շաբաթ, և հիվանդը ստանում է անցնում է վիրահատական միջամտություն, որից հետո, եթե անհրաժեշտ է լինում, փոխվում են նրա մոտ հոդը, կամ պարզապես ինչ խնդիր, որ ունենում է օրտոպեդիկ, նրա մոտ իրականացվում է։
Հասկանալի է, բժիշկների փոխհամագործակցությունը, թիմային աշխատանքը, շատ պարզ է։ Հեռուստատիտողներից մեկը հետաքրքիր հարց է ուղարկել, նա ասում է, խնդրում եմ ասեք, եթե Հայաստանում չի բնակվում, բայց ազգությամբ հայ է երեխան, հնարավոր է, որ նա գրանցվի ձեր դիսպանսերում և օգտվի ձեր ծառայություններից, նույնպես անվճար, ինչպես դուք նշեցիք, Հայաստանում բնակվող երեխաների համար։ Այո, եթե ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, գալիս է կենտրոն, դիմում, բացվում է ամբուլատոր հսկողության քարտ, եւ այդ քարտի հիման վրա, այսինքն ապացույց է պետք, որ նա ու մեր քաղաքացին է եւ մեզ մոտ ունի քարտ, որովհետեւ դեղը թանկ դեղ է եւ մենք իրավաբանական փաստաթուղթ պիտի ունենանք, որ այդ քաղաքացին մեր քաղաքացին է։ Եթե մեր քաղաքացին է, բացվում է քարտ եւ դեղը անվճար տրամադրվում է։ Իսկ եթե քաղաքացին չէ, բայց հայ է։ Եթե քաղաքացին չէ անգամ, մենք ունենք հիվանդներ, որոնք որ Պարսկաստանից են, ունենք որ Ռուսաստանից են, այդ պահին արյունահոսել են եւ ձերքի տակ չունեն հակահեմոֆիլային պատրաստուկ, փորձում ենք մենք նրանց եւս աջակցում ենք, բայց չենք կարող հսկողություն սահմանել, եթե չունենք համապատասխան եւ աբանական փաստաթղթեր։ Հեղինե, ունենք հարց, լսենք հեռուստադիտողին, ալո։ Բարև ձեզ, ես ուզում եմ ողջունել Բժշկուհի Հեղինեին, իր պացիենտներից է, ես բազմիցս ունեցել եմ տրոմբոէմբոլիայի խնդիրներ եւ երկարատև բուժումից հետո հանդիպեցինք Բժշկուհուն, որը որ ճիշտ ուղու վրա դրեց այդ ամենը եւ իրա շնորհիվ այսօր ես ոչ մի խնդիր չունեմ Բժշկուհի, շատ շնորհակալ եմ, դեր ձեր պացիենտներից գոհարտանք արեք։ Շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալ եւ շատ հաճելի է, որ այսպիսի զանգեր ենք ունենում եւ բուժման դեպքեր են նկարագրում մարդիկ, ինչը իսկապես շատ ոգեավորող է եւ հաճելի։ Իհարկե մենք գիտենք, ինչպես ասում են, մեր բժիշկների կարողությունները, բայց հենց հիվանդի հնչած խոսքը շատ արժեքավոր է։ Խնդրում եմ ասեք, Հեղինե, թե հեմոֆիլիայով մարդու մոտ արյունահոսությունը որևէ կերպ տարբերվում է, այսպես ասած, սովորական արյունահոսությունից կարելի է ճանաչել, ասենք ես փողոցում հանդիպել եմ արյունահոսող մարդ, ես կարող եմ ենթադրել, որ այս մարդը խնդիր ունի եւ նրան պետք է արյունաբանության կենտրոն տանել, ոչ թե ասենք առաջին պատահած կենտրոնը։ Ոչ թե հոսքը արագ է լինում, ոչ թե սուր է արյունահոսում կամ սաստիկ, այլ տևական է լինում, սովորական արյունահոսություն է, որը որ պարզապես երկար է տևում։ Եթե սովորական մարդու մոտ արյունը մակարդվում է 7-ից 8 րոպեում, հեմոֆիլիաների դեպքում 40 րոպե կարող է տևել, անգամ 1 ժամ, անգամ կարող է փոքր վնասվածքի դեպքում բժշկուհի։ Այո, դա կախված է արդեն թե որ հատվածից։ Լորձաթաղանթային արյունահոսությունները դժվար է դադարեցնել, խորոչային արյունահոսությունները այնքան արյունահոսում են, մինչև որ խորոչը լցվում է եւ այլևս արյունահոսության հատված չկա, տեղ չկա։ Իսկ բաց արյունահոսությունները բավականին երկար են ու տևական են, քթային արյունահոսությունները ատամնաբնից կարող են օրեր տևել, բայց նրանք ոչ ուժգին են, ոչ սուր են, ոչ ավելի արագ են, բացարձակ ոչ, ընդհանրապես տևողությունն է, այո, ու մակարդուկ չի ձևավորվում։ Այո, խնդրում եմ ասեք, թե հեմոֆիլիա ունեցող մարդը ինչ պետք է հիշի իր ամբողջ կյանքի համար, դա կապված լինի իր ապրելակերպի հետ, ասենք թե սպորտաձևի ընտրության, աշխատանքի, մասնագիտության կամ թե ու սննդակարգի կան ինչ-որ հուշումներ, որ պետք է նա իմանա։ Հեմոֆիլիան ընդունում ենք որպես կենսաձև, այսինքն դա արյունահոսական վիճակ է, ունենք բազմաթիվ մի մեծ մարդկանց հոսք, որոնք որ ունեն արյան խտության խնդիր եւ նրանք ստիպված ասպիրին են խմում կամ ինչ-որ այլ հակամակարդիչներ, հետեւաբար հեմոֆիլիաները ունենալով պիտի մարդը ընդունի դա որպես կենսակերպ եւ չհամարի, որ նա ունի այդ հիվանդությունը, իսկ ծանր ձևերի դեպքում դա իհարկե մի քիչ այլ խնդիր է եւ ցանկացած մի արյունահոսություն դա մի մեծ խնդիր է, դա շուրջ 3 օր այդ արյունահոսող երեխան հոսպիտալացվում է տանը կամ պարկում է տանը, դա մի քիչ այլ խնդիր է, բայց փորձում ենք ինչ որ կերպ աջակցել։ Ինչպես վարվել, ինչ անել, խորհուրդ ենք տալիս զբաղվել լողով, ոչ տրավմատիկ սպորտաձևերով, որոնք որ չեն վնասի հոդերը, այլ կամրացնեն, հոդերը որքան ամուր են, այնքան քիչ են արյունահոսում, իսկ ինչպիսի դիետաներ պահել,
Պարզապես Արյունը նոսրացնող դեղորայքից հեռու մնալ, Քացախ պարոնը կողսանդամթերքից հեռու մնալ, որովհետև այդ բոլորը նոսրացնում են Արյունը։ Հասկանալի է։ Շատ շնորհակալ եմ բժշկուհի, մեր ժամանակը սպառվեց այսօրվա համար, շնորհակալություն, հետաքրքիր զրույց էր, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեր տաղավարում մեր Արյունաբան Հեղինե Խաչատրյանը, մենք խոսում էինք հեմոֆիլիայի մասին, սա Արյան Մակարդելիության հետ կապված խնդիր է, և եթե ձեզ մոտ կամ ձեր հարազատներից որևէ մեկի մոտ նման խնդիր է հայտնաբերվել, հիշեցնեմ բժշկուհու խոսքը, պարզապես ընդունեք դա որպես կենսաձև, և ինչպես դիաբետիկներն են ամբողջ կյանքում ստանում իրենց դեղամիջոցը և ապրում սովորական կյանքով, նույնպես և հեմոֆիլիա ունեցողները։ Այս շաբաթվա համար մենք այսքանն էինք նախատեսել, հանդիպելու ենք երկու շաբթի մեր նույն ժամին, ժամը 18-ին, առողջ եղեք։